Արսեն Թորոսյանը նեղվել է, որ Նարեկ Կարապետյանը խոսում է շուրջ 300 հազար աշխատատեղ ստեղծելու մասին։ Նեղվել է։ Բայց ասեք խնդրեմ, իսկ դուք ձեր ստեղծած աշխատատեղերով ինչի եք հպարտանում, եթե դրա արդյունքը աղքատության այս մակարդակն է։ Եթե աշխատատեղեր եք ստեղծել, ապա ինչու է Շիրակի մարզում շուրջ 40%-ը համարվում աղքատ։ Եթե մարդիկ աշխատանք ունեն, ինչու չեն կարողանում ապրել արժանապատիվ։ Եթե ձեր տնտեսությունը զարգանում է, ինչու մարդիկ չեն կարողանում վճարել կոմունալները, գնել դեղեր, ապահովել երեխաների կրթությունը, ունենալ բարեկեցիկ կյանք։ Եթե ամեն ինչ այսքան լավ է, ինչու է Գյումրին, Շիրակի մարզը շարունակում դատարկվել։ Շիրակի մարզում 40% աղքատություն կա, ու սա վիճակագրություն չէ, սա մարդկանց իրական կյանքն է։ Եվ եթե այս իրականությունը գոյություն ունի, նշանակում է ձեր ենթադրյալ ստեղծած աշխատատեղերը կամ գոյություն չունեն, կամ ստեղծվել են ոչ թե ժողովրդի, այլ ձեր զեկույցների համար։ Արսեն Թորոսյան, հարցը շատ պարզ է։ Դուք վերջի վերջո աշխատատեղեր եք ստեղծել, թե թվեր եք ստեղծել։ Բայց վստահեցնում եմ ձեզ, մենք ունենալու ենք ուժեղ Հայաստան։ Մենք կարողանալու ենք Սամվել Կարապետյանի նշած 5 քայլերը իրագործել, որովհետև, ինչպես ինքը նշել, դա պատվի հարց է։ Իսկ մեր համար մեր պատիվը ամեն ինչից վեր է։